Էլեկտրոնային առևտուրը այլ ընդրանք առևտրի կենտրոններին։ Ամբողջ աշխարհում էլեկտրոնային առևտրի շեշտակի զարգացումից Հայաստանն անմասն չի մնացել։ Դրան ակամայից նպաստել են նաև կորոնավիրուսի համավարակով պայմանավորված տեղաշարժի սահմանափակումները։ 2020 թվականի ընթացքում Հայաստանի քաղաքացիներն արտերկրից էլեկտրոնային առևտրի միջոցով գրեթե 2 անգամ ավելի շատ ապրանք են ձեռք բերել, քան 2019-ին։ Մեր երկրում այս ոլորտի զարգացման տեմպին համընթաց պետական եկամուտների կոմիտեն 3 նորույթ է պատրաստել։ Հայփոստ ՓԲ-ի փոստի փոխանակման կենտրոնում, որտեղ տեղակայված է Արևմտյան Մաքսատուն վարչության բաստհոման բաժինը, ծառայությունը իրականացնում է ներկայում շաբաթվա 5 աշխատանքային օրերի ընթացքում առավոտյան 9-ից մինչև 18:00-ին, իսկ շաբաթօրերին իրականացնում է հերթապահություն առավոտյան 10-ից մինչև 13:00-ին։ Հաշվի առնելով 2021 թվականի ընթացքում էլեկտրոնային առևտրի զարգացման աճի միտումները, Մաքսային մարմինները այսօր ծառայությունը կիրականացնեն Հայփոստի փոստային բաժանմունքում շաբաթվա 6 օրերի ընթացքում առավոտյան 9-ից մինչև 21:00 ժամանակահատվածում։ Անցումը 12 ժամյա եւ 6-օրյա գրաֆիկին կատարվում է քաղաքացիների առավելագույն հարմարավետությունն ապահովելու նկատառումով, որպիսի առցանց խանութները նախընտրողները սպասված ծանրոցը ստանալու համար իրենց հարմար ժամ ընտրելու ավելի լայն հնարավորություն ունենան։ Այս փոփոխությունների արդյունքում ապրիլի 1-ից քաղաքացիները հնարավորություն կունենան 18:00-ից հետո իրենց աշխատանքից հետո ներկայանալ Հայփոստ ՓԲ-ի փոստի փոխանակման կետ, իրականացնել մաքսային գործառույթները եւ ստանալ իրենց ծանրոցները։ Նոր ծանրաբեռնվածությամբ աշխատելու համար փոստային բաժանմունքը համալրվել է մաքսային ձևակերպում եւ բաստողում իրականացնող աշխատակիցներով։ Եթե մինչեւ փոփոխությունը բաժանմունք նորական սպասարկել է միջինում 40-ից 50 քաղաքացի, ապա աշխատաժամերի ավելացումից հետո օրվա ընթացքում ավելի շատ մարդ կկարողանա իր ծանրոցն ստանալ։ Օրվա ամենածանրաբեռնված ժամերն են համարվում 1-ից 2 նկած ժամանակահատված։ Աշխատանքային գրաֆիկի փոփոխությունից հետո կանխատեսվում են նվազեցնել այդ ծանրաբեռնվածությունը, քանի որ աշխատելու են ավելի շատ մաքսային տեսուչներ։ Փոխադրողի միջոցով կամ միջազգային փոստային փոխադրումներով արտերկրից ներմուծված առաքանին ստանալու համար եկած քաղաքացիների փոսքը փոստային բաժանմունքում կարգավորվում է Հայփոստ ընկերության ներդրած հերթերի կառավարման էլեկտրոնային համակարգի միջոցով։ Մյուս փոփոխությունը կուրախացնի հատկապես փոխադրող կազմակերպություններին։ Ապրիլի 1-ից նույնիսկ գիշերը ժամանած առաքանիների զննումը կատարվելու է նույն պահին։ Արևմտյան Մաքսատուն վարչության բաստողման բաժնի կողմից, որը տեղակայված է կարգոբեռնային համալիրի տարածքում, իրականացվի հսկողություն փոխադրող կազմակերպությունների կողմից տեղափոխվող ապրանքների եւ ծառայությունների նկատմամբ 24 ժամվա ռեժիմով պահպանելով այդ հսկողության անհատությունը։ Եվս մեկ հնարավորություն տնտեսվարողների հարմարավետության համար։ Մաքսային բոլոր գործընթացները, ներմուծվող բեռի համար ապրանքային հայտարարագրի փաստաթղթային հսկողությունը, նաև վճարների գանձումն ու բաստողումն ամբողջությամբ կիրականացվեն մեկ կետում՝ Հայփոստի փոստի փոխանակման կենտրոնում։ Տնտեսվարողին կմնա միայն առաքանին ստանալ կարգոբեռնային համալիրում։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժին։